Yani Medrantim Götlerine Borru. Kısa şu Sırp Sarkis Zoravar Paylun Gorca. Yev Yerek Mekin. Moşakoyte İlvasa Kavar Gorca İç Voske Gülüç Mırsanaki Dalpekir. Medrantim Vorpisi Yerekhanlere Karuganan Kartal Yev Jamanakakiz Gürakan Kim. Համաշխարհային համայնքական օրենքի կոնգրեսի նախաձեռնած պատվաճաշարը պարգևատրեց Արցախի բանը մրցանակով ֆինանսոս շինգնաս այլոն մտավորական էր եթե ինձ հիշեք դեժեք 2007-ի ասմունքի հանրապետական փառատոնը Թումանյանի Օբեյանների դեմ հոդվածը հիշելով միշտ էլ կողմեմ որ մարդը ոչ թե իր ծննդյան օրը գնահատվի այլ իր վաստակը իր գործնեությունը գնահատվի ընդհանուր իր ապրած կյանքի շրջակցի մեջ։ Շատ հուզված եմ, որ Հայաստանի Հանրապետության նախագահը ժամանակ գտավ և ինձ շնորհավորեց։ Ես համարում եմ, որ դա պետական գնահատական արժևորումն է այն ջանքերի, որ անկախ հասարակարգը և նաև այս վերջին 20 տարիներին, թե Կարուն ամսագրում, թե Ապոլոն հրատարակչատանը արդեն ուղիղ 10 տարի նաև Հայաստանի գրողների միությունում ես փորձում եմ ինչ-որ կերպ աջակցել մեր պետականության ամրապնդմանը։